Գիտեք, զարմանում էի, անգամ փարիսեցիները, երբ որ անառակին բերեցին քարկոծելու, Հիսուսը ասեց, ով որ մեղավոր չի, առաջինը թող քարը գցի։ Անգամ փարիսեցիները քարերը ձեռներից գցեցին, գլուխները կասեցին, ամոթով գնացին։ Այսօրվա վերածնված եկեղեցին, ամոթ չլինի ասել, քարերը չի գցում ձեռներից։ Ես տեղեր եմ եղել, չեմ ուզում վայր ու տեղ ասեմ, հարձակվում են, դաժե թույլ չեն տալիս, հələ արդարացվածին անգամ թույլ չեն տալիս եկեղեցի մտնի։ Հիսուսը կասեր, ինչ հոգուց ենք։ Մեկը մոտիկացել է, ասում է, ես ձեզ օգնում էի, բայց որ իմացա, որ այդ տարբեր տեսակի մարդիկ եք, հանցագործ, անառակ, սա, որ տանում եք ձեր տուն, ես ասում եմ, էլ ձեզ չեմ օգնի։ Մտածում ես, լավ, այդ օգնության արժեքը ո՞րն է։ Ցավ եմ ապրում։ Նոր ապաշխարել էի, գնացի, վարվում էի, մեկ էլ մի հատ տատիկ ասեց, այ այն տղան թող, այն տղայի վրա լույս կա։ Ես էլ միշտ հանցագործ աշխարհի մեջ եմ, պարագլուխ եմ եղել։ Հակառակը ինձնից սաղ ոնց որ հետ են քաշվի, ակամա չեմ է խոսացը, հետ են քաշվի։ Վկայեցի, բան ասում է, լավ, բալա, լավ ես ասում, բայց որ Աստված կա, բա այն հանցագործներին, այն անառակներին, գողերին, մարդասպաններին խի չի վերացնում։ Ասում եմ, տատիկ ջան, որ այսօր դու խոսքը լսես ու ապաշխարես։ Ասում է, ոնց։ Ասում եմ, բա ես դրանց գլուխն էի։ Աստված ինձ փոխել է, այսօր որ բերի խոսքը, ասում է, չի կարող պատահի։ Ասում եմ, այ տեսնում ես, որ ինչ հրաշք անում Աստված, որ իրոք չի կարող պատահի, մարդու համար անհնար է։ Ինձի աշխարհում հանցագործներն էին անգամ սատանա ասում, այնքան տեսակ էի։ Հիմա մեր մոտի մարդ մեկ-մեկ գալիս են, ասում են, դու գիտես ում ես տուն պահում, ու դու գիտես ինչեր արել։ Ասում, դու որ ինձ իմանաս, ինձ չես ասի ում ես տուն։ Ասում եմ, ես որ փոխվել եմ, որ նայում ես իրանց մեղքերի, սխալների, ծիծաղելդ գալի է։ Ասում, ինձի որ Տերը փոխել է եւ ինձի որ վստահել է, ասում եմ, այդ ինձնից ավել ում պիտի բերե, ես իրանց գլուխն եմ եղել, ասում եմ, ամեն մեղքի մեջ ես փայ եմ ունեցել, հասկանում եք, ուղիղ անգամ փայ եմ ունեցել։ Հասկանում եք, զարմանալի է, բայց մենք ընկածի կողքին լինող, քաջալերող պետք է լինենք, ոչ թե ցավոք սրտի այսօր եկեղեցին շատ մեկը ես կուզենայի, որ իմ կողքին, երբ որ Աստված չանի, հանկարծ սայթակի, իմ նման մեկը լիներ, ոչ թե որ նշեցի, մատնանշեցի։